Նոր կորոնավիրուսի համաճարը գիտեն պայքարին զուգահեռ առողջապահության նախարարությունը շարունակում է իրականացնել նաև ընթացիկ ծրագրերը։ Դրանցից մեկը միջազգային չափանիշներին համապատասխանող նյարդավիրաբուժական թանկարժեք սարքավորումների սպասված շահագործումն է։ Անցյալ տարի կառավարության կողմից հաստատվեց ծրագիր և տրամադրվեց մոտ 340 միլիոն դրամ այս նորագույն սարքավորումները գնելու համար։ Մենք նախապատրաստել ենք 16 սարքերի առաջարկ և նախարարության կողմից առողջապահության կազմակերպեց մրցույթ և այս դժվարագույն պայմաններում, այս նամանավանդ մեր այս վերջի ամիսների այս պայքարը, կռիվը, կորոնավիրուսի և լրջագույնս այս խնդիրներ, որը կանգնած էր ամբողջ երկրի առաջ, սակայն այս ծրագիրը իրականացավ և Սուրբ Աստված համարբժշկական կենտրոնը արդեն ստացել է այդ ամենամեծ, ասում են, ծանր արտիլերիան այդ ծրագրի, դա էլեկտրոնային օպերացիոն միկրոսկոպն է, և պետք է ասել, դա աշխարհի լավագույն ֆիրմաներից մեկն է, Leica-ն, և ամենամոդեռն սարքավորումն է, հագեցված բոլոր անհրաժեշտ մոդուլներով։ Երբ միկրոսկոպը ստացանք, խումբը, որը տեղադրում էր միկրոսկոպը, իր աշխատանքը վերջացնելուց հետո անմիջապես մենք սկսեցինք մեր աշխատանքը, քանի որ արդեն հիվանդ ունեինք, որը տաշիրից էր եկել առաջին մատի ամպուտացիայով, վիրատությունը տևեց 5 ժամ, ինքը մեզ հնարավորություն տվեց ավելի արագ, ավելի որակով կատարել այդ միկրովիրաբուժական միջամտությունը։ Երեք երեխա ունենք արդեն վիրատված այս բանի, նպատակը և նեյրովիրաբուժությունն է, և միկրոխիրուրգիան, և գիտկոկորդ օպերացիաներ, և մնացած այլ անհրաժեշտության դեպքում կատարելու միկրոսկոպիկ ուժանդակության վիրահատությունները։ Մենք հնարավորություն ունենք նաև կատարել ռեկոնստրուկտիվ վիրահատություններ միկրովիրաբուժական տեխնիկայի կիրառմամբ։ Միկրոսկոպը հնարավորություն ունի մեծացնել 11 անգամ տեսանելի պատկերը, ինչը երկու տարբեր մոնիտորների վրա տեսնում են և վիրաբուժը, և վիբրացիան հետևողները, վերքի խորությունը, լուսավորության աշճանը և ֆոկուսային հեռավորությունը։ Մենք այս վերջի շաբաթում ևս երկու տենց այդպիսի հիվանդներ ենք ունեցել, արդեն լիարժեք կիրառվում է սարքը մեր կլինիկայում։ Նման սարքավորումները այսօր մեզ լրջագույնս հնարավորություն է տալի բարելավել մեր բուժման արդյունքները, հատկապես այն դեպքերում, երբ որ անհրաժեշտություն կա շատ ճշգրիտ տեխնիկայի, և բնականաբար այս մեր կառավարության ներդրումը, ուժանդակությունը մեր բան շատ լուրջ անդրադարձ կունենա մեր բնակության համար, և բնականը և բժշկական համակարգը ինքը շատ հպարտ ազգում, որ ինքը հավասարի պես կարող է նաև կիսվել իրեն արած գործերով մեր դրսի կոլեգաներից, և ես թվում է որոշ կլինիկաներում նույնիսկ Եվրոպայի նմանատիպ սարքավորում չունեն։ Պետական նույն ծրագրով նորագույն և թանկարժեք սարքավորումներ են ձեռք բերվել նաև Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոնի նյարդավիրաբուժական բաժանմունքի համար, սակայն արդիականացված ծառայության շահագործումը դեռևս հետաձգվում է, քանի դեռ հիվանդանոցն աշխատում է հակահամաճարակային հոսպիտալի ռեժիմով։